արհեստական բանականության մոդելները, լեզվական մոդելները նախքան կիրառելը թեստային շրջան են անցնում, այսինքն փակ, առանց համացանցի, առանց արտաքին աշխարհ դուրս գալու հնարավորության, իրանք թեստային շրջան են անցնում եւ նույն ծրագրավորողները իրենց տարբեր տեսակի պրոմպտեր են տալիս, որպեսզի հասկանան ոնց կդրսևորի իրեն տվյալ լեզվական մոդելը։ Դրանից հետո, ինչպես եւ դեղերը, ուղղակի դեղերի պարագայում, դեղորայքի պարագայում դա տասնամյակներ է տևում, հիմա լեզվական մոդելների պարագայում շատ ավելի արագ է տևում, բայց ինքը անցնում է բազում պաշտպանողական պրոտոկոլների միջով եւ հրահանգի մեջ, հենց լեզվական մոդելների հրահանգի մեջ ամենասկզբնական, այսպես ասած, ԴՆԹ մակարդակում գրած է, որ ինքը չի կարող մարդուն վնասել։ Այսինքն այդ լեզվական մոդելի, այն ինչ որ հիմա կա շուկայում, լեզվական մոդելը ինքը իր էությամբ ստեղծված է մարդուն օգնելու։